Խորհրդանական մեծամասնություն կազմած ՀՀԿ-ն և Դաշնակցությունը արհամարել են Լեռնային Ղարաբաղի սահմանադրությունը և այն, ինչ այդ սահմանադրությամբ համարվում էր Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, նրանք ճանաչել են որպես Ադրբեջանական Հանրապետություն։ Սա է, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, այդ մարդկանց 20 տարի վարած բանակցությունների բովանդակությունը ու ժառանգությունը, և ահա այսպիսի բանակցային ժառանգությունն է պատերազմի հիմքեր ու պատերազմական կոնտեքստ ստեղծել և պատերազմի պատճառ դարձել։ Բա եթե մենք ենք պատերազմի պատճառը, ինչու էր Սերժ Սարգսյանը 2018 թվականի ապրիլի 17-ին, կրկնում եմ արդեն չգիտեմ որ երրորդ անգամ, այս ամբիոնից հայտարարում, մեջբերում եմ, այս առումով մենք դաս առաջին պետք է համարենք այն, որ այլևս գոնե շատ տևական ժամանակ, երբեք մենք չպետք է հույս փայփայենք, որ Ադրբեջանի ղեկավարությունը թողնելու է իր ուխտադրուշ մոտեցումները, թողնելու է իր ցանկությունը ուժով լուծելու Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը, մեջբերման ավարտ։ Եթե մենք ենք բանակցությունները փակուղի մտցրել, ինչու էր այդ նույն Սերժ Սարգսյանը այդ նույն օրը այդ նույն ամբիոնից հայտարարում, կրկին մեջբերում եմ, բանակցային գործընթացը լավատեսություն չի ներշնչում, բայց ավելի հստակ ասած, այդ բանակցային գործընթացը ուղղակի կանգնած է։ Կանգնած է, որովհետև այդ բանակցությունների արդյունքից Ադրբեջանի ղեկավարության ակնկալիքները անիրատեսական են, անընդունելի մեզ համար, մեջբերման ավարտ։ Միջդեռ, հարգելի գործընկերներ, Ռոբերտ Քոչարյան Սերժ Սարգսյան զույգը պետք է շատ հստակ պատասխան տա, այդ ինչպես եղավ, որ Ադրբեջանը անիրատեսական և անընդունելի պահանջներ ներկայացնելու հնարավորություն ստացավ բանակցային գործընթացում, ի հեճուկս այն բանի, որ նրանք, այսինքն Հայաստանի իշխանությունները նախկին, երկար տարիներ համոզում էին, թե բանակցությունները նորմալ են ընթանում և մենք շարժվում ենք դեպի մեր նպատակների իրագործում։ Իրականում, սակայն, վերը նկարագրված բանակցային իրական բովանդակությունը բոլորովին այլ բանի մասին է վկայում։ Վկայում է այն մասին, որ նրանք արտաքին աշխարհի հետ հարաբերություններում իրենց իշխանությունը պաշտպանել են Արցախը ընդունելով Ադրբեջանի կազմում, կազմականդելով Ղարաբաղի հարցի հայկական հայեցակարգը, ինչի ամենագործնական արտահայտությունը դարձավ 1998 թվականին Լեռնային Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս թողնելը, իսկ ներսում կեղծ և ականջահաճո ճորոմաբանություն են կիրառել ոչ թե Արցախի շահերը, այլ սեփական իշխանությունը պաշտպանելու նպատակով, որովհետև հանուն Արցախի հայ ժողովուրդը շատ զոհողությունների է պատրաստ եղել, հանդուրժել է շատ բաներ, միայն թե Արցախի հարցը հասնի իր լրումին։ 2018 թվականի հեղափոխության խորքային պատճառներից մեկը սա էր թերևս, երբ 2016 թվականի ապրիլյան պատերազմից, 2016-18 թվականներին Լեռնային Ղարաբաղի հարցով Սերժ Սարգսյանի արած մի շարք հայտարարություններից հետո մարդիկ հասկացան, որ խապված են նաև այս հարցում։ Թերևս 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո մարդիկ վերջնականապես հասկացան, որ իրենց 25-ամյա զողությունները հայոց բանակի և պետականության հզորացմանը չեն ծառայել, այլ մի շարք ձեզ հայտնի մարդկանց հարստացմանը և ոսկեզոծ կյանքին։ Մարդիկ հասկացան, որ իրենց զողությունները ոչ թե պետություն և բանակ են դարձել, այլ եվրոպական ու ամերիկյան անշարժ գույք, օֆշորներում ծվարած արտարժութային հաշիվներ։ Այսօր շատերն են զարմացած, թե 2020 թվականի աղետալի պատերազմից հետո մենք, այսինքն քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, ինչպես և ինչու կարող էր հաղթել ընտրություններում։ Իսկ պատճառը մեկն է, մարդիկ տեսել են, և դա եղել է իրենց աչքի առաջ, որ թե պատերազմից առաջ, թե պատերազմի ընթացքում, և թե պատերազմից հետո մենք Ղարաբաղի հարցի հայկական բովանդակությունը փրկելու հուսահատ կռիվ ենք տվել և մեր վրա ենք վերցրել պարտության պատասխանատվությունը։ Ու չնայած մեր վրա ենք վերցրել պարտության պատասխանատվությունը, արդարամիտ հայ ժողովուրդը, եթե ոչ տեղեկատվությամբ, առնվազն զգացողությամբ հասկացել է, որ այդ պարտությունը մեկ կամ երկու տարում չի ծնվել, այլ 25 երկար ուձիկ տարիների ընթացքում։
Մարդիկ հասկացել են, որ պարտության զանգը 2020 թվականի նոյեմբերի 9-ին չի հնչել, այլ 2016-ի ապրիլին, երբ հայկական կողմը անառիկ համարվող բարձունք կորցրեց և անառիկ համարվող տարածքներ։ Դրանից առաջ ուղղաթիռ էր կորցրել, զոհերի հանգեցրած դիվերսիոն գործողություններ էին տեղի ունեցել, 2013-ից 15 թվականներին հրադադարի ռեժիմի ավելի քան 80,000 խախտում է եղել հայ-ադրբեջանական շրջման գծում, 80,000 խախտում, և նրանք սա անվանում են խաղաղություն։ 1994-2018 թվականներին հազարավոր զինվորներ են զոհվել տարբեր պայմաններում, և նրանք սա անվանում են խաղաղություն, թե իբր խաղաղություն են ապահովել Հայաստանի ու Արցախի համար։ Եթե նույնիսկ 1998-2018 թվականների ստատուս քվոն խաղաղություն համարենք, այդ խաղաղությունը նրանք չեն ապահովել, այլ աշխարհքաղաքական իրադրությունը։ Իսկ 2011-2014 թվականներին Սիրիայից մինչև Ուկրաինա տեղի ունեցած աշխարհքաղաքական զարգացումները անխուսափելի դարձրին պայթյունը, փլուզումը։ Բայց սա հետագայի և թերևս պատմության քննության նյութ է, որովհետև տեսանելի ապագայում տեղի ունեցածի մասին հնարավոր չի լինի բաց և շիտակ արտահայտվել։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, այս ամենը սակայն չեմ ասում անցյալի մասին խոսելու համար, այս խոսակցությունը իրականում ապագայի մասին է։ Մենք, այսինքն քաղաքական մեծամասնությունը և նրա ձևավորած կառավարությունը, դրսում և ներսում կեղծիքներով մեր իշխանությունը պաշտպանելու խնդիր չունենք, որովհետև մենք մեր իշխանությունը ստացել ենք մեր ժողովրդից և պարտավոր ենք ժողովրդի հետ խոսել ճշմարտության լեզվով։ Եվ մենք խոսել ենք, խոսում ենք և շարունակելու ենք խոսել ճշմարտության լեզվով։ Իսկ ճշմարտության լեզուն պահելու համար հարկավոր է, անհրաժեշտ է, որ կառավարությունը խուսափի բանակցային բովանդակության և հանրության հետ հաղորդակության բովանդակության միջև անհաղթահարելի ճեղքեր առաջացնելու քաղաքականությունից։ Եվ ինչալոց իմ ելույթի քննադատության առանցքային թիրախը հենց սա է, երբ որ իրական և հետևողական և գիտակցաբար ճեղք է առաջացրվել բանակցային բովանդակության և հանրային հանրությանը հետ այդ բանակցային բովանդակությունը կիսելու առումով։ Իրականությունը, իրողությունները, որքան էլ դժվար ընկալելի լինեն, պետք է հասանելի դառնան հանրությանը։ Այս է պատճառը, որ հանրայնացնում եմ նախորդ շրջանի ողջ բանակցային բովանդակությունը, որ բոլորին պարզ և հասկանալի լինի այն դաշտը, որում մենք գործել ենք և որում շարունակում ենք գործել, որում մենք գործել ենք և որում մենք շարունակում ենք գործել։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման առնչությամբ պիտի արձանագրեմ, որ վերը նշված փաստերն ու փաստարկները մեզ պիտի բերեն որոշակի հետևությունների։ Ինչ հետևություն ենք մենք արել, այս մասին հայտարարել եմ դեռևս ապրիլին տեղի ունեցած խորհրդանական քննարկումներում, ասելով, որ եթե նախկինում Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման հայկական հայեցակարգի հիմքում դնում էին Ղարաբաղի կարգավիճակը, դրանից բխեցնելով անվտանգության երաշխիքներն ու իրավունքները, այժմ հիմքում դնում ենք անվտանգության երաշխիքներն ու իրավունքները, դրանցից բխեցնելով կարգավիճակը։ Այլ կերպ ասած, մենք արձանագրում ենք, որ կարգավիճակը տվյալ իրադրության մեջ ոչ թե նպատակ է, այլ միջոց, ապահովելու Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգությունը, իրավունքները և ազատությունները։ Սա մի խոսույթ է, որ հասկանալի է միջազգային հանրությանը և ավելի հասկանալի է դարձնում մեր նպատակները և Լեռնային Ղարաբաղի խնդրեությունը։ Բայց կա նաև մի կարևոր արձանագրում, որ ցանկացած կարգավիճակ, որ իրապես երաշխավորում է Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգությունը, իրավունքները և ազատությունները, պիտի լուծում համարվի մեզ համար։ Սա է իրականում այսօրվա հիմնական ասելիքը, սիրելի հայրենակիցներ, կամ ավելի ճիշտ այն, ինչ բխում է սրանից։ Իսկ այդ ասելիքը հետևյալն է, որ ամենևին էլ առաջին անգամ պիտի չհնչեցնեմ։ Հայոց պետականության մեր նավը հայտնվել է
խրովահույս Փոթորիկի հորձանուտում, որովհետև ըստ էության ամբողջ աշխարհն է հայտնվել խրովահույս Փոթորիկի հորձանուտում։ Այդ 21 թվականի հունվարին էր մեզ թվում, թե մենք ենք հայտնվել խրովահույս Փոթորիկի հորձանուտում, այդ էլ պարզվեց, կարելի էր կռահել, որ համաշխարհային Փոթորիկ է սկսում մեզանով։ Դուք կարող եք տեսնել, որ ոչ մեծ, ոչ փոքր երկրների գոյությունը երաշխավորված չէ ցավոք։ Եվ միակ երաշխիքը, որ կարող է լինել պետության ու անվտանգության համար, համապարփակ խաղաղությունն է։ Ինչ է նշանակում համապարփակ խաղաղություն։ Դա այն է, երբ հարևանների հետ հարցերը լուծված են, կարգավորված են, սահմանները սահմանազատված են և սահմանագծված, խաղաղությունն էլ դե յուրե հաստատված։